Պարոն Գևորգյան, արդեն որ 3-րդ օրն է Հանրապետության հրապարակում, երկու ժամային հանրահավաքներ են անցկացվում, առավոտյան բողոքի անհնազանդության ակցիաներ։ Ի վերջո, այս հանրահավաքային տրամաբանությունը ուր է տանելու կամ ինչ արդյունք եք դուք կոնկրետ սպասում սրանից։ Եթե այսօր ես ամբողջ օրը այդ հարցազրույցներն եմ տալիս ու կրկնում եմ հետևյալ կարծիքը, որ ժողովուրդը ոնց որ 18-ին սա էր ասում, այդ իրականում դա ճշմարտություն էր, սա պարզապես օգտագործում էր, սա հասկանում եք, Նիկոլի մասին է խոսքը, ժողովուրդը բռնվելու և դատվելու, ծեծվելու մատիրալ չի, ժողովուրդը պահանջատեր է, և որպեսզի ժողովրդի քվեն, ժողովրդի վստահությունը ունենաս, դու պետք է կարողանաս դիտակցես ուր ես տանում քո ժողովրդին, քաղաքական բոլոր գործիչները, հանրային գործիչները, հասարակական գործիչները, երբ որ հայտնվում են այս բեմահարթակին, իրենք պետք է գիտակցեն ուր են տանում, երբ որ գործիչները միայն խոսում են և շատ են ուզում խոսել, դա լուրջ խնդիր է, խոսելու համար ես առաջի հարթակներից ասած խոսել եմ և գործել եմ, գիտակցել ուր ես դու տանում քո հասարակությունը, քո ժողովրդին ուր ես տանում, արդյոք այն ինչ որ անում ես ճիշտ է, եթե մենք տեսնում ենք հանրության դժգոհությունը, իսկ դժգոհությունը գիտեք պետք է այդ հանրային բանից հարթակից մի հատ իջնել մարդկանց ազնիվ նայել աշկերի մեջ ու հասկանալ, որ այս մարդիկ սպասում են ուրիշ բան, հեռուստացույցի հետևում նստած, լապտոպների հետևում նստած մարդիկ ոչ թե նրա պատճառով չեն գալիս, որովհետև իրանք անգյալ են կամ չեն հասկանում կամ ոնց որ շատերն ասում են սրճարաններում հավես են անում, այդ միշտ էլ եղել է, գիտեք 90-ականներին էլ է եղել, ես ինքս ստեղի ծնունդ եմ, շատ լավ գիտեմ ինչ էր տեղի ունենում, երբ որ ես գալիս էի մարտական գործողություններից հետո գալիս էի կար ժամանակով Երևան, մեզ Երևանում ասում էին ախպեր ուր եք գնում, դա միշտ է եղել, բայց որպեսի այդ մարդիկ կարողանան գան, իրանք պետք է զգան այդ նվիրումը, պետք է զգան, որ գործիչները ստեղից արտակից խոսող գիտեն ուր են տանում, և սա ոչ թե իմ գործընկերներին վիրավորանք է, այլ սթափության կոչը, որ մի հատ շատ լավ հասկացեք, պեչի խոսեք, պեչի շատ խոսեք, պեչի պաթետիկ խոսքեր ու ճառեր ասեք, այդ ամբողջ ժամանակ անցել է արդեն, եթե Արցախահայությունը արդեն էվակուացվում է ու գալիս է Հայաստան, արդեն վերջացել է, էլ պեչի անընդհատ գոռալով, Հայաստանն է այսօր, արդեն Հայաստանն է մասնատվում, հասկացեք, որ նման գործելա ոչը բերում է վերջնական պետականության կործանման, և այս ժողովրդի աչքերին պատմությունը բոլորին նույն հարթության մեջ է դնելու, չի նայելու Նիկոլի իշխանություն և ընդդիմություն և ընդդիմադիր գործիչներ, բոլորին նույն հարթության վրա, այսինքն մի գծի վրա է դնել, մենք այսօր օրասական ժամանակ ենք ապրում, և չկա իշխանություն, կոպեկ անգամ չարժի ոչ մի իշխանություն, եթե դու չունես երկիր, եթե դու չունես պետություն, եթե դու չունես պետականություն։